Անգլերեն 6-րդ դասարան, դաս 5A. Focus on food and drinks. Կենտրոնանում ենք սնունդի եւ խմիչքների վրա. People cannot do without food and drinks. Մարդիկ չեն կարող ապրել առանց սննդի եւ խմիչքների. In different countries, people like different food and drinks. Տարբեր երկրներում մարդիկ սիրում են տարբեր սնունդ եւ խմիչքներ. But there are some things which are common for all peoples and all countries. Բայց կան բաներ, որոնք ընդհանուր են բոլոր մարդկանց ու բոլոր երկրների համար. There are bread, butter, cheese, milk, tea or coffee and soon coke, chips and ice cream are very popular with all children in all countries. Դրանք են հացը, կարակը, պանիրը, կաթը, թեյը կամ նույնիսկ սուրճն ու կոկակոլան, չիպսերը, պաղպաղակը, որոնք այնքան ճանաչված եւ այնքան սիրված են բոլոր երկրների երեխաների կողմից. Why cannot people do without food and drinks? Ինչու մարդիկ չեն կարող ապրել առանց սննդի եւ խմիչքների? What do children like to eat and drink? Why? Ինչ են սիրում երեխաները խմել եւ ուտել, ինչու? Words and word combinations you may need in this unit. Բառեր եւ բառակապակցություններ, որոնց կարիքը դուք կունենաք այս դասի ընթացքում. Meat, miss, beef, տավարի միս, steak, դարձյալ մսի տեսակ է, pork, խոզի միս, lamb, ոչխարի միս, barbecue, խորոված, fish, ձուկ, chicken, հավի միս, turkey, հնդկահավի միս, eggs, ձու, rice, բրինձ, omelette, ձվածեղ, spaghetti, սա թարգմանելու կարիք չունի, pasta, պաստան դարձյալ մակարոնեղենի եւ վազ տեսակն է, mushrooms, սունգ, bread, հաց, butter, կարակ, cheese, պանիր, sausage, sausages, նրբերշիկ, ham, խոզապուխտ, bacon, դարձյալ խոզապուխտ, toast, հացի կտրված կտորն է, rolls, roller, chips, chips, sandwich, բուտերբրոդ, hot dog, դարձյալ բուտերբրոդի տեսակ է, համբուրգեր, դարձյալ բուտերբրոդի տեսակ է, սուպ, ապուր, սալադ, աղցան, porridge, տապակած կարտոֆիլ, pudding, խմորեղեն, marmalade, marmalade, jam, դարձյալ jam, cookies, խմորեղեն, թխվածքաբլիթ, cake, տորտ, biscuit, խմորեղեն, sweets, քաղցրեղեն, candy, կոնֆետ, chocolate, շոկոլադ, ice cream, պաղպաղակ, milk, կաթ, yogurt, yogurt, juice, հյութ, lemonade, limonade, coke, coca-cola, mineral water, հանքային ջուր, tea, թեյ, coffee, սուրճ. Make a list of the words and word combinations you do not know and learn them. Կազմեք բառեր եւ բառակապակցություններ, որոնք չգիտեք եւ սովորեք դրանք. Remember, հիշեք. Fried potatoes, տապակած կարտոֆիլ, fried fish, տապակած ձուկ, grilled chicken, խորոված հավ, roast beef, կրակի վրա տաքացրած տավարի միս, mashed potatoes, կարտոֆիլի պյուրեն, boiled eggs, խաշած ձու, scrambled eggs, ձվածեղ արած ձու. Do you remember the name of fruits and vegetables? Դուք հիշու՞մ եք մրգերի եւ բանջարեղենների անունները. Look at the pictures and read the words below. Նայեք նկարներին եւ կարդացեք ներքևում տրված բառերը. Apple խնձոր, pear տանձ, plum սալոր, grapes խաղող, melon սեղ, watermelon ձմերուկ, banana բանան, pineapple ananas, lemon, limon, orange, նարինջ, tangerine, մանդարինի տեսակ է, apricot, ծիրան, peach, դեղց, cherry, կերաս, strawberry, ելակ, pomegranate, նուր, tomato, լոլիկ, cucumber, վարունգ, potatoes, կարտոֆիլ, carrot, գազար, cabbage,
կաղամբ, բինս, լոբի, կորն, եգիպտացորեն, onion, սող, garlic, սխտոր. Make a list of the words and word combinations you do not know and learn them. Կազմիր բառերի եւ բառակապակցությունների ցանկ, որոնք չգիտես եւ սովորի դրանք. Talk about your favorite food. Խոսեք ձեր սիրելի սնունդի մասին. What kind of food is considered to be nourishing? Ինչ տեսակի ուտելիքն է օգտակար? Nourishing, good, making people healthy. Nourishing նշանակում է լավ, մարդկանց առողջարար, մարդկանց համար առողջարար. Read the text, remember what you can. Կարդացեք տեքստը, հիշեք ինչ կարող եք. Pizza party. Պիցայի խնջույք. Mary is giving a pizza party. Մերին պիցայի խնջույք է կազմակերպել. She invited three of her best friends to her place. Նա հրավիրել է իր երեք լավագույն ընկերներին իր տուն. They could go to a cafe. Նրանք պետք է գնան սրճարան. But it costs so much. Բայց այն շատ թանկարժ է. Mary brings the hot pizza to the table. Մերին բերում է տաք պիցան սեղանի մոտ. Besides, she brings some salad, cheese and fruit, orange juice, lemonade and coke. Բացի դրանից նա բերում է աղցան, պանիր, մրգեր, նարնջի հյութ, լեմոնադ եւ կոկակոլա. Oh boy, says Paul, my favorite kind of pizza. Օ՜, տղաներ, ասում է Պոլը, սա պիցայի, սա իմ սիրած պիցայի տեսակն է. And my favorite salad with mushrooms and garlic sauce, says Biz. Եվ իմ սիրելի աղցանն է սնկով եւ սխտորի սոուսով, ասում է Բեսը. And my favorite cheddar cheese, says Jim. Եվ իմ սիրելի չեդար պանիրը, ասում է Ջիմը. That's great, says Mary. Սա հրաշալի է, ասում է Մերին. I hope we shall enjoy the dinner. Ես հույս ունեմ, որ դուք կուրախանաք, ընթրիքով կվայելեք այն. Besides, we shall have ice cream and some fruit, apricots and cherries. Բացի այդ, մենք կվայելենք պաղպաղակ, մրգեր, ծիրան եւ կերաս. Later they will go for a walk. Հետո նրանք կգնան զբոսնելու. But they can't stay out late. Բայց նրանք չեն կարող երկար մնալ այստեղ. Mary must be home by 9 o'clock. Մերին պետք է լինի տանը ժամը 9-ին. Check up, ստուգեք. Right or wrong. Ճիշտ է թե սխալ. Mary wants to go to cafe. Մերին ցանկանում է գնալ սրճարան. Mary's three friends are at her place. Մերիի երեք ընկերները տեղում են. Mary brings soup to everyone. Մերին բերում է ապուր բոլորի համար. The pizza is hot. Պիցան տաք է. Paul doesn't like pizza. Paul-ը չի սիրում պիցա. Jim likes salad with mushrooms and garlic sauce. Jim-ը սիրում է աղցան, սնկով եւ սխտորի սոուսով. Mary brings Bill's favorite kind of cheese. Մերին բերում է Բեսի սիրելի պանիրի տեսակը. Later they will go for a walk. Հետո նրանք կգնան զբոսնելու. Mary can stay at late. Mary can stay out late. Մերին կարող է երկար մնալ դրսում. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Choose the correct answer from the list. Ընտրեք ճիշտ պատասխանը ցանկից. Where is the party? Որտեղ է տեղի ունենում խնջույքը? At Mary's place. Մերիի ընտրած վայրում. Who is giving the party? Ով էր խնջույք կազմակերպում? Mary. How many friends did Mary invite? Քանի ընկեր էր հրավիրել Mary-ին? 3. Why didn't they go to cafe? Ինչու նրանք չգնացին սրճարան? It costs too much. Այն շատ թանկարժ էր. What will they do? Ինչ պետք է նրանք անեին? Go for a walk. Զբոսնեին. When must Mary be home? Երբ պետք է Մերին լիներ տանը? By 9 o'clock. Ժամը 9-ին մոտ. Work in pairs. Talk to your classmate about food and drinks and make a list for both of you. Զույգեր կազմեք, աշխատեք զույգերով եւ հարցեր տվեք ձեր ընկերներին սնունդի եւ ուտելիքի մասին, խմիչքի մասին, կազմեք ձեր երկուսի սիրելի ուտելիքների ցանկը. Your favorite food. Ձեր սիրելի ուտելիքը. Something to eat that you don't like.
Ինչ որ բան ուտելու, որը դուք չեք սիրում, a drink that you like best of all, խմիչքի մասին, որը դուք ավելինաշատն եք սիրում, a drink that you don't like, խմիչքի մասին, որը չեք սիրում, something to eat that you like best of all, ինչ որ բան ուտելու, որը դուք սիրում եք ամենաշատը։ Օրինակը տրված է. Me, yes, my classmate, իմ դասընկերը. Compare the list with the others in your class. Համեմատեք ցուցակները ձեր դասարանում գտնվող այլ ընկերների ցուցակների հետ. Write a short story. My mommy is the best cook. Գրեք փոքրիկ պատմություն, իմ մայրիկը լավագույն խոհարարն է վերնագրով. Read it out and discuss it in class. Կարդացեք բարձրաձայն և քննարկեք դասարանում։